Առաջին լրատվականը շարունակում է իր աշխատանք ուղիղ եթերում բարև ձեզ։ Ներքաղաքական վերջին զարգացումներից կզրուցենք Եվրոպայի խորհրդի քաղաքական դասընթացների Երևանյան դպրոցի տնօրեն Արմեն Զաքարյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ներկայիս ժամանակները շատ հետաքրքիր են այն առումով, որ մեր հասարակությունը շանս է ստացել իր հանրային գիտակցության աստիճանը բարձրացնելու եւ վերափոխելու։ Ինչպես է հասարակությունը օգտագործում այդ շանսը եւ արդյոք այդ գործընթացը առկա է այս պահին թե ոչ։ Եթե հասարակության մասին է խոսքը, եւ եթե իմ տպավորությունները սխալ չեն, հասարակությունը ընդհանրության մեջ այս պահին կարծես դիտորդ է, որ տեսնենք Նիկոլը ինչ է անելու։ Այս սպասումները եւ բավականին դրական սպասումները շարունակվում են, եթե իմ տպավորությունը սխալ չէ։ Ու մենք տեսնում ենք, որ հասարակությունը իհարկե որոշակի փոփոխություններ կրել է եւ երբ որ մեքենան փչանում է դա օգտակար է, որովհետեւ տաքսիից է օգտվում եւ տաքսիստը ինքը որպես հանրային խոսնակ քեզ ասում է վերջին ինֆորմացիաները։ Բացի վերջին ինֆորմացիաներից, երբ վախը դուրս է եկել մարդկանց մեջից։ Այսպես այդ տաքսն է առաջ կգար, այս մեկը կգար, այն մեկը կգար մեր մեքենան, այստեղ ինչ էս կանգնել կամ էս մի բան է, վախը դուրս է եկել, մարդիկ կարողանում են իրենց իրավունքները պաշտպանել կամ նույնիսկ տեղ-տեղ այդ իրավունքները խախտելու առանձնակի ցանկություն չեն դրսևորում այն գերատեսչությունները, որոնք անցյալում այդ վերահսկողական ֆունկցիաները ունեին։ Հա, այսպեսի բաներ են լինում։ Իրականության մեջ մենք անցում ենք կատարում մեկ ցիկլից պատմական զարգացման մեկ այլ ցիկլի։ Տեսեք, էլի, առաջին անգամն է ըստ երևույթին, որ մենք իշխանության մեջ չունենք Ղարաբաղյան պատերազմին մասնակցած ներկայացուցիչներ, ովքեր որ հրազենով, հրացանով այնտեղ մասնակից են եղել Ղարաբաղյան հակամարտության։ Դա լավ է թե վատ։ Դա զարգացման մի ցիկլ է եւ արդեն այդ սերունդը, ազատության սերունդը, որ 88-ին իջավ ասպարեզ եւ իջավ ասպարեզ ազատության հրապարակում, ինչ որ սիմվոլիզմ էլ կա, որ նոր սերունդը գնաց հանրապետության հրապարակ։ Հանրապետությունը, պետությունը ենթադրում է պարտներություն քաղաքացու հետ։ Այսինքն պետությունն ու քաղաքացին պարտներներ են։ Եվ այս առումով սիմվոլիզմ կա, որ նախորդ տարում, անցյալ տարում ոչ թե հավաքը եղավ ազատության հրապարակում, այլ հանրությունը որոշեց, որ ինքը հավաքվելու է հանրապետության հրապարակում։ Բայց դե իհարկե դա սիմվոլիզմ է ընդհանրապես։ Այստեղ մենք խնդիր ունենք, ինքը հանրությունը, որ դիտորդի սպասողական վիճակում է, դա այն բանի հետևանքն է, որ քաղաքական դերակատարները իրեն ստրատեգիական օրակարգ չեն առաջարկում։ Թե ինչ է պետք անել, այսինքն մենք տեսնում ենք, որ այս քայլերի հերթականությամբ, այս ալգորիթմով մենք գալու ենք հասնենք այս տեղը։ Բոլորն ուզում են, որ լավ լինի, մենք այս ենք անելու, բայց դեռևս գիտեք տպավորությունը որն է, որ անցյալ շրջափուլում եղած այն կոռուպցիոն աղբյուրները եւ այլն որոշակիորեն վերացել են եւ այդ գումարները եկել են բյուջե եւ նոր հնարավորություններ են բացվել, բայց այդ հնարավորությունների օգտագործումը դեռևս ինքը ռազմավարության չենթարկված տիրույթ է եւ մարդիկ չեն տեսնում, որ դա այդտեղ կա գործունեություն։ Դուք նշեցիք, որ անցյալը վերացել է, բայց բազմաթիվ փորձագիտական շրջանակներում խոսվում է այն մասին, որ այսօր հենց նաև անցյալն է թելադրում մեր օրակարգը եւ ոչ թե ապագան։ Անցյալը ամեն կերպ փորձում է սողոսկել նոր Հայաստան։ Մենք այնպես չի, որ քնեցինք ու արթնացանք եւ Հայաստանը նորացավ, այդպես չի։ Նոր Հայաստանի համար պետք է պայքարել, նոր Հայաստանի համար պետք է հստակ ռազմավարություն եւ իմանալ։ Իհարկե համակարգերը դիմադրում են, դա ցանկացած գիտական տեսության մեջ սահմանված է, որ նախկին համակարգը դիմադրում է եւ այսինքն երեք կարծեմ Նիկոլ Փաշինյանն էլ խոսեց միջին օղակներում
բարեփոխումների գնալու նկատմամբ եղած դիմադրության մասին։ Բնականաբար համակարգը ինքը իրեն կերակրող համակարգ էր, այսինքն քիչ արդյունավետությամբ հանրության համար եւ ավելի մեծ արդյունավետությամբ այդ պաշտոնն ու լիազորությունները ունեցող անձանց շրջանակի համար այդպիսի համակարգ էր ստեղծված, որ քեզ նշանակում ենք այս պաշտոնին, որպեսզի դու այդտեղից կարողանաս օգտվես։ Եվ հիմա այդ համակարգը պիտի դիմադրի։ Գուցե մարդիկ էլ փոխվեն, բայց ինքը համակարգն է այսպեսին։ Հետևաբար, այստեղ լուրջ խնդիրներ կան։ Նախ որպեսզի անցյալը ավարտվի, պետք է քաղաքական գնահատական տալ անցյալին։ Դա մի արժեք է։ Եթե քաղաքական գնահատական չի տրվում անցյալին, այդ անցյալը շարունակվելու դեռևս շարունակվելու շանս ունի, մյուս կողմից էլ բնականություն կա այդ նրա շարունակվելու մեջ։ Հասկանում եք, այսինքն լավ վատ մի համակարգ էր, որը աշխատում էր ու հարցեր էր լուծում։ Հանրային կյանքը կազմակերպելու հարցեր էր լուծում։ Մինչև իր բարեփոխվելը ինքը չի կարող ոչնչացվել, ինքը պետք է շարունակի աշխատել։ Դրանով է պայմանավորված այն, որ հին համակարգը անցել է ակտիվորեն հակագրոհի եւ օգտագործում է այս գործում իր ողջ ներուժը։ Այս քաղաքական գնահատականի բացակայությամբ Չէ, միայն այդպես չի, միայն քաղաքական, եթե նույնիսկ քաղաքական գնահատականը տրված լիներ, այնպես չի, որ հին համակարգը կհեռանար։ Հիմա տեսեք, էլի ով ինչ ռեսուրս ունի։ Հին համակարգը ամբողջապես դա փողի վրա հիմնված համակարգ էր։ Հիմա էլ այդ լրատվամիջոցներով, ռեսուրսներով, ինֆորմացիոն դա փողի ռեսուրսն է։ Մյուս կողմում նրանց դիմակայում է դուխի ռեսուրսը։ Հիմա այսինքն որը կհաղթի փողը, թե հիմա տեսեք էլի այստեղ մենք խնդիր ունենք, որ գաղափարական չի լինելու դեռ որոշակի ժամանակով այդ պայքարը չի լինելու գաղափարական, չի լինելու հանրային նոր կյանքի մոդելների ընտրության համար, չի լինելու ձևի ու բովանդակության քննարկումը, թե ինչն է նախորդում սխալ արվել, ինչն է հիմա որ պետք է փոխել, հա, այսինքն ես օրինակ հիշում եմ հանրապետության վերջին նախագահ Սերժ Սարգսյանի մի ձևակերպումը, որ ասում էր մթնոլորտի գաղջությունը անարդարությունից չէ, որ այս երկրում կա, գաղջ է մթնոլորտը, սա իր սահմանումն է, մենք չենք ասում դրա մասին, չենք ասել դրա մասին, առաջինը ինքն է այդ սահմանումը բերել, բայց դա անարդարությունից չէ, բայց մյուս կողմից էլ մենք տեսնում ենք, որ մարդիկ արտագաղթում են, մարդիկ գնում են դրսերում սովորում են, տեսնում են հասարակությունների ավելի նորմալ կոնցեպտներով կազմակերպվող կյանքը, կենցաղը եւ այդ բովանդակությունը, որ մարդիկ տեսնում էին ու սկսում էին դրան առնչվել եւ այն ձևը, որ մնացել էր, դրանք հակասության մեջ են, ձևի եւ բովանդակության այդ հակասությունը բերեց հեղափոխության։ Ըստ էության կոնտենտը եւ ձևը բացարձակապես չէին համապատասխանում կրթական ցենզով իր պահանջներով հասարակությունը ավելի առաջ էր, քան այդ ժամանակ իշխանություն ստանած էլիտաներ կարողանում սպասավորել, կամ պատկերացնում էր, որ պիտի սպասավորի հանրության ցանկություններն ու շահերը։ Երբ ասում եք, որ մի կողմում փողի ռեսուրսն է, մյուս կողմում դուխի ռեսուրսն է։ Դուխի ռեսուրսը, եթե չունի գաղափարական հիմք, քանի որ ասվում է, որ մենք չենք հարում որևէ իզմի, արդյոք այն կարող է հաղթել եւ շարունակել եւ կենսունակ լինել փողի դեմ ռեսուրսի պայքարում։ Եկեք կանխատեսումներ չանենք, որովհետև փողի ռեսուրսն էլ մենք տեսել ենք, ինքը աշխատել է եւ ծախողել է։ Այսինքն անպայման պիտի գա արդիականանալու գաղափարը, գաղափարախոսությունը։ Դա օդի մեջ ինչի մասին մենք արդեն շուրջ մեկ տասնամյակ է խոսում ենք ու մեր դպրոցի քաղաքական դասընթացների Երևանյան դպրոցի հիմնական ու ամենա չգիտեմ վերևում դրվող կարգախոսը արդիական Հայաստանն է, արդիական Հայաստան, երբ որ այդ ընկալումը, ես չեմ ասում կարգախոսը, այդ ընկալումը կգա ներսից որևէ քաղաքական հանրույթի մոտ,
այդ ժամանակ արդեն կսկսեն այլ խնդիրներ դրվել։ Իսկ արդիականացում ինչ է նշանակում։ Արդիականացում նշանակում է, որ ժամանակակից աշխարհում ինչ տենդենսներ կան, երբ որ նախ պետք է սկսել կրթությունից, որովհետև անցել են այն ժամանակները, երբ ուղեղը ֆլեշկա սարքելու պարտադրանք կար։ Հիմա երբ մարդը սովորում է մի բան, ընդհանրապես մի քանի ամիս հետո այդ սովորածը հնանում է, այսինքն հիմա կրթության կոնցեպտը պիտի այնպես փոխվի, որ մարդուն տրվեն մտածելու կարողություններ այդ ուղղությունների վրա, այսինքն թե ինչպես մարդը պիտի մտածի ու ինքը իրենով անընդհատ արդիականանա։ Դրա հնարավորությունները կան։ Եվ ոչ թե դու այս բանը սովորիր ու կյանքիդ ընթացքում լավ կլինի, չէ, այդպես չի։ Մարդը կարող է մի քանի մասնագիտություն փոխել իր կյանքի ընթացքում, այսօր ուրեն, ասենք, ես հիշում եմ ժամանակին, երբ որ կային գրամիքներով աշխատող քարտուղարուհիները, այսօր նրանք չկան, դարբինների ժամանակը անցել է, ծխնելուց մաքրողների ժամանակը անցել է, արհեստական ինտելեկտը, որը ոչ թե գերբանականության արհեստական ինտելեկտը, որի մասին արդեն իսկ խոսում եմ, որ իր ճանաչողությամբ պիտի մարդկային ճանաչողության սահմանները գերազանցի, այլ ուժեղ արհեստական ինտելեկտը, որ մարդուն կհավասարվի ու արդեն այդ արհեստական ինտելեկտը կկարողանա մեքենաներ վարել, ավտոբուսներ վարել, քաղաքներում մենք կտեսնենք առանց վարորդների հանրային տրանսպորտ եւ այլն։ Այսինքն արդիականանալ, բայց դա առաջին հերթին պիտի լինի կրթության միջոցով։ Նշվում է շատ, քանի որ մենք խոսում ենք հանրային գիտակցությունից, հասարակությունից, մտածելակերպից, շատը խոսում է այն մասին, որ մեր հասարակության հիշողությունը շատ կարճ է, եւ եթե նման տեմպերով իշխանությունները շարունակեն, ապա լրջագույն խնդիրների առջև կկանգնեն, քանի որ առաջ կգան նոր այլընտրանքային ուժեր, կձևավորվեն նոր ուժեր, քաղաքական ուժեր։ Դուք տեսնում եք նման վտանգ եւ արդյոք հանրային հիշողությունը, ինչպես նշեցիք, իսկապես կարճ է։ Այդպես, եկեք ձեր հարցադրման հետ չհամաձայնեմ, էլի, թեպետ չի ուզենա, որ ձեզ որևէ կերպով նեղացրած լինի, այն էլ եթերում։ Լավ, ասենք թե սպառվում է իմ քայլը խմբակցության եւ կուսակցության քաղաքացիական պայմանագիր կուսակցության ռեյտինգը սկսում է, այո, անկում ապրել։ Մենք նոր հայ ժողովուրդ չենք կարող ստեղծել։ Որն է այլընտրանքը, որ դուք ասում եք կգան նոր ուժեր, որտեղից են գալու այդ նոր ուժերը։ Եթե մենք տեսնում ենք, որ մեր հանրային կյանքում ուժեր կան, որ 20-25 տարի մնացել են եւ դեռ կենսունակ էին մինչեւ վերջերս։ Ու այնպես չէ, որ քաղաքապայմանագիրը պատրաստում է բոլոր իր քայլերում միայն սխալներ գործել, որպեսզի այդ նոր ուժերը կարողանան գալ։ Այնպես չի, այսինքն այստեղ մենք գալիս ենք էլի համակարգի խնդրին, ինչ օրակարգով կգան։ Նախորդ անգամ ձեր եթերում Նվեր Մնացականյանի եթերում ես ասել եմ, որ կա ուժ, որ կարող է Հայաստանում իրականացնել ինտելեկտուալ համախմբում։ Որն է այդ ուժը։ Այն ուժը, որը այսօր աշխարհում ոչինչ հենց այնպես անվճար չի դրվում, այսինքն այն ուժը, որը ունի գումարներ եւ կկարողանա դնել հասարակության, այսպես ասած, մերիտոկրատիկ մասին համախմբվելու վրա, որոնք հիմնավորված ծանոթեթև արված ծրագրեր կառաջարկեն, հասարակությունը կասի, այ ինքը ճիշտ է մտածում, այս մեկը հենց այնպես խոսում է, բայց չկա այդ ճիշտ մտածողների կոմունիկատիվ բանականություն ձևավորելու ջանքը, երբ որ բոլորը, այսինքն այն կարող ուժերը, որոնք կան, առկա են Հայաստանում, իսկ այդպեսին կան եւ գումարած այսօրվա աշխարհի պայմաններում նաեւ հայությունը առհասարակ ունի այդ ուժը, ներուժը ունի, մտավոր ներուժը հայությունը ունի, նույնիսկ ավելին ասեմ, ոգեղեն ներուժն էլ հայությունը ունի, բայց դեռևս չկա այն քաղաքական կամքը որևէ մեկի մոտ, որ պատրաստ է ռեսուրսներ դնել այդ ստեղծել համակարգեր, որ ինքը կոմունիկատիվ բանականության ու ոչ թե հայոյանքի
այլ պարզապես խնդիրների քննարկման կոմունիկատիվ բանականության հարթակներ կձևավորեն, որտեղ կառարկայանան այն հիմնական գաղափարները, որոնք կարող են Հայաստանի համար կարճաժամկետ, միջնաժամկետ, երկարաժամկետ ծրագրերի ամբողջական ալբոմ պատրաստել։ Իսկ ինչ ներուժ ունի Հայաստանում ընդդիմությունը, խորհրդարանական, թե արտախորհրդարանական, արդյոք այն ապահովում է բովանդակություն, գաղափարական մրցակցություն, փողզսպվածության մեխանիզմներ իշխանության համար։ Դե հիմա եկեք տեսնենք, էլի, անձերից վերանանք, քաղաքական ուժի անվանումներից վերանանք։ Հիմա ամենավերջինը, որ քննարկվում էր խորհրդարանում բանակի հետ կապված խնդիրը։ Հիմա եկեք հասկանանք, դա լուծվող խնդիր էր, որ բերել են քննարկելու, թե դա պարզապես բերվել էր այն բանի համար, որ էմոցիոնալ ֆոնի վրա նրանք, ովքեր որ բանակում ծառայող երեխաներ ունեն, կամ նրանց, ովքեր որ իրենց երեխաներին պետք է ուղարկեն բանակ, եւ առհասարակ բանակը լինելով համընդհանուր գոնե, այսպես ասած, վերբալ գուրանքի աղբյուր եւ հասցե, բերել են այդ հարցը քննարկելու, եթե տեսնում եք լուծումը, հետներ բերեք են, ասեք, բա այս աղբյուրներից կարելի է այսքան գումար վերցնել, այս հարցը լուծել, մինչև այդտեղ կհասնենք, ցույց տային այդ աղբյուրները։ Բայց հիմա դա չի, ժողովրդի անունից ասել իշխանությունները վատն են, հա Նիկոլ Փաշինյանը լավն է, բայց իշխանությունները վատն են։ Այսինքն, բայց խոսել ժողովրդի անունից, ժողովուրդը դա չի անդուրժի։ Սա մի դրսևորումն է, ասենք։ Եվ թիրախավորում են ոչ թե առաջնորդին, այլ թիմը, առաջնորդին, որովհետև ռեյտինգը այնպեսին է, որ միանգամից այդպես պատից հետ կգա հարվածը, դրա համար առաջնորդը դու լավն ես, բայց թիմս շատ վատն է, դուք վատն եք։ Այսպես, այսինքն սա դասական սահմանումների մեջ է մտնում, երբ թիրախավորել եւ խոսել ժողովրդի անունից։ Երկրորդը, որ խոսել էմոցիոնալ խնդիրների մասին։ Զգայուն։ Այո, էմոցիոնալ, որ մարդկանց մոտ առաջանա էմոցիա եւ այդ հա էլի ինքը ճիշտ է ասում։ Բայց իհարկե, եւ երրորդը, որ էլի կա այդ տիրույթում հեշտ լուծումներ առաջարկել։ Ես ասում եմ sense բան, բայց եկեք տեսնենք տակը ինչ լուծումներ կա։ Օրինակ Brexit-ը, հա։ Կարողացան, որ մենք առանձին պետք է ապրենք, մենք չպետք է Բրյուսելին շատ փող տանք, այս չպետք է անենք, այն չպետք է անենք, ու կարողացան, ասենք, ընտրողներին համոզել, որ 51%-ը քվեարկեց Մեծ Բրիտանիայի դուրս գալու օգտին։ Բայց դրանից հետո մյուս վարքյանից առաջացան խնդիրներ այդ պոպուլիզմի արդյունքում։ Հիմա ասենք մենակ Toyota-ն հայ ֆուտբոլասերները գիտեն, որ Մեծ Բրիտանիայում կա այսպիսի քաղաք եւ ֆուտբոլային թիմ Southampton։ Այդ քաղաքում Toyota-ն ունի գործարան, մեքենաշինական գործարան, ավտոմոբիլներ արտադրող գործարան, որտեղ աշխատում է 7000 մարդ ու ինչ աշխատավարձեր են ստանում։ Հիմա այս մարդիկ հաջորդ վարքյանից արդեն այս մարդիկ գործազուրկ են դառնալու 7000 ընտանիք խնդրի առաջը չէ կանգնելու։ Այսինքն սա պոպուլիզմի մի դրսևորում է։ Նույն այդ Brexit-ը հաշվարկված է, Գոհար ջան, ես ուզում եմ հարցնեմ ձեզ, էլի դուք Հայաստանի բյուջեն ինչքան է։ 2.8-ից 3 միլիարդ դոլար։ Ուրեմն եթե հանկարծ տեղի ունեցավ Brexit-ը, Մեծ Բրիտանիան դուրս եկավ Եվրամիության կազմից 1 տրիլիոն 300 միլիարդ դոլարի չափ գումար միանգամից Մեծ Բրիտանիայից փոխանցվելու է Եվրամիության տարածք, որովհետև բիզնես գործունեությունը դառնում է անհնար։ Այս մարդիկ գիտեին այս ամբողջը, բայց ասում էին։ Հիմա այսինքն եկել է հիմա մենք այն ցիկլում ենք, որ ոչ թե հասարակությանը մատուցում են ռեալ աշխատանքի ծրագրեր, այլ այսպես էլի ականջահաճո պոպուլիստական։ Այո, ականջահաճո, այսինքն ու եթե դու չես տալիս թե այդ քո վերած առաջարկի տակ ինչ լուծումներ կա, հեշտ լուծումները շատ վնասակար են իրականության մեջ։ Որովհետև այսինքն նույն է տեսեք էլի կենտրոնական բանկերի օրինակը շատ լավ օրինակ է, որ այսինքն երբ որ տեսան, որ Միացյալ Նահանգներում առաջինը, երբ որ տեսան, որ
նախընտրական ցիկլերում այն ուժերը, ովքեր իշխանության են, կենտրոնական բանկին, Ֆեդրեզերվին, մղում են այնպիսի գործունեության, որ իրենց ընտրական գործընթացի տրամաբանությունից բխեր իրենց համար լավ վիճակներ առաջած, միանգամից անկախության որոշակի տարեր տվեցին, այսինքն բացի դատական օրենսդիր եւ գործադիր իշխանություններից առաջացավ նաեւ այդպես զուտ մասնագիտական իշխանությունը, որ այդպես չկարողանան նրա վրա ազդեն, որպեսզի քաղաքական գործընթացների արդյունքում չընդունվեն այնպիսի որոշումներ, որոնք հետագայում խփելու են նույն այդ հասարակությանը, այդ կարճատև նախընտրական ցիկլի համար։ Հիմա այսինքն մեզ մոտ դեռ չենք հասունացել, չենք հասարակությունը ինքը, երբես ամբողջը դիտարկենք իր հասունացման ցիկլի մեջ, դեռևս չենք եկել այն տեղը, որ պոպուլիզմից պաշտպանված լինենք, ու ականջահաճո խոսքը, քանի որ լսելի է ու դուրեկան, այդ սպասավորում եւ սպասարկում են նաեւ այդպիսի շահեր։ Ազգային ժողովի ամբիոնում տրանսգենդերի ելույթից հետո հատկապես սրվեցին հարաբերությունների Իմքայլի եւ Բարգավաճ Հայաստան կուսակցության միջև, անգամ հնչեցին հայտարարություններ քաղաքական սաբոտաժի մասին։ Ինչպես կընթանա այս երկխոսությունը եւ ընդդիմություն իշխանություն հարաբերությունները հենց այս կոնտեքստում։ Դա չեմ կարող ասել, որովհետեւ մեզ համար էլ շատ անսպասելի էր այն դրսևորումները, որ կային, եւ այդտեղ նաեւ միմյանց արձագանքելու, բայց այստեղ էլ քանի որ իրենք են բերել օրակարգը եւ մեկը մյուսին ինչ-որ մեղադրանքներ են ներկայացնում, իրենք պետք է նստեն, խոսեն եւ տեսնեն, թե ինչ լուծումներ ունեն իրենք միասնաբար այդ հարցերի մասին։ Քանի որ խոսեցինք սաբոտաժից, կարծիք կա, որ Հայաստանում սաբոտաժի ալիք է բարձրանում եւ այն հատկապես տեսանելի է հենց մասնավոր սեկտորում։ Այն ձեռնարկությունները, որոնց իշխանությունը փորձում է բերել օրինական դաշտ եւ զերծ վայել հակօրինական գործողություններից, հայտարարում են աշխատակիցների կրճատման եւ գործունեության փոքրացման մասին։ Որպես օրինակ բերենք վերջին 10 օրերի Սպայկա ընկերությունը, Արարատցեմենտի գործարանի Արարատցեմենտի օրինակը եւ Գազպրոմ Armenian-ի օրինակը։ Գոհարյան, էլի Հայաստանը ապրում է կապիտալիզմի պայմաններում։ Կապիտալիզմը շահույթներ ստանալու դա տնտեսական համակարգն է։ Երբ որ կա ապրանքը, երբ գյուղացին արտադրել է ապրանք, այդ ապրանքը մեկ ուրիշտեղ ծախելու ցանկություն առաջացող շրջանակներ կլինեն, կհայտնվեն։ Այնպես չի, որ ասենք չէ, չկա, թողեք այդ ապրանքը փչանա, թափի եւ այլն, չի լինելու այդպիսի բան։ Այսինքն կարող է իրենց դա ընդունված է, աշխարհում էլ է ընդունված, ասենք երբ որ Ֆրանսիայում եղավ շոքեր եւ շոկից 3 հոգի մահացան, շոկից պարզապես ջրազրկվեցին, մահացան տարեցներ, այնտեղի ատոմակայանները, իսկ Ֆրանսիայում 20 ատոմակայան կա։ Սկսեցին ասել, ջերմանում են մեր ռեակտորները եւ այլն, նոր ֆինանսական հոսքեր են պետք, որպեսզի մենք կարողանանք ապահովենք նրանց վերահսկելիությունը։ Պարզապես իրենք կյանքի վիճակն էին լավացնում։ Դա մարդկային է։ Հիմա ես չեմ կարծում, որ այդ սաբոտաժները մեծ հեռանկար ունեն, որովհետեւ եթե կա արտադրություն, այսինքն մի բան եթե ծախվում է, այնպես չի, որ կթողեն, որ դա չծախվի։ Աշխարհում ամենաբարդ բանը տնտեսության մեջ մի բան գտնել, մի բան ծախելն է, մի բան վաճառելն է։ Այսինքն եթե այս մի բանը վաճառվում է, կա գնորդը, ավելի դժվար է վաճառել մի բան, քան արտադրել։ Եթե հիմա մենք բոլորս իմանանք, որ այսինքն կարող ենք ստեղծել այնպիսի ապրանք կամ կարող ենք ստեղծել այնպիսի ծառայություն, որը սպառող կունենա, դա նույնիսկ բարձր տոկոսների վարկ վերցնելով մենք այդ արտադրությունը կամ այդ ծառայությունը կհիմնադրենք։ Կարևորը որ վաճառվի, բիզնեսի տրամաբանություն դա է։ Հիմա եթե մի բանը վաճառվում է, հաստատ չեն թափելու։ Եվ այս սաբոտաժը հենց իրենց դեմ կաշխատի։ Այսինքն իրենք կզրկեն այն եկամուտներից, որոնք գոյություն ունեն։ Շնորհակալություն հարցազրույցի համար։ Հիշեցնեմ, որ իմ հյուրը Եվրոպայի խորհրդի քաղաքական դասընթացների Երևանյան դպրոցի տնօրեն Արմեն Զաքարյանն էր։ Գլխավոր իրադարձություններին շարունակեք հետևել առաջին լրատվականի եթերում։